Դերասանուհի Անայիս Սարդարյանը դեռ մի քանի օր առաջ էր հայտնել, որ իր կազմակերպած կամավորական նախաձեռնությունը, որը օգնություն է հասցնում արցախցիներին, շուտով մոտենալու է ավարտին։ Սակայն այսօր Անայիսը նոր տեսանյութեր է հրապարակել և հայտնել, որ չնայած իր հայտարարությանը, մի շարք անհատներ ու կազմակերպություններ դեռ շարունակում են օգնություն տրամադրել և հասցնել Տերյան 105, և ինքը պարզապես չի կարող դադարեցնել այդ գործընթացը։ Բավականին հաճախ Անայիսը նաև երեխաների Մոնթեի և Լուսեի մասնակցությամբ է տեսանյութեր հրապարակում, և այսօր էլ դերասանուհին հետևորդների հետ կիսվել է որդու մասնակցությամբ մի հոլովակով, որտեղ ինքը Մոնթեի հետ միասին զրուցում է Արցախից։ Այդ ի՞նչ ես արել։ Ես ձերկու պապոր։ Կպցրել ես։ Հա։ Ապրես։ Մոնթեի գնող գործուց։ Շատ ապրես իրիս։ Սյո։ Ես էլ մանկապարտ ես ատանը։ Հրաշալի Մոնթե ջան։ Անա ուղեղ պայ։ Տանում ես հետո հետ բերես։ Բա տանում ես, որ ինչ անես։ Իրան ցուստամ է դու ներքին։ Բայց իրան գիտեն Արցախի մասին։ Դալիկները։ Դե կտանես կպատմես։ Իրան գիտեն արդեն։ Գիտեն։ Ես իրան ցուստամ եցի։ Հա։ Արդեն գիտեն։ Տանեմ քեզ։ Հարաբախ։ Չեմ կարա տանեմ, որովհետև այնտեղ հիմա թշնամին է։ Դե խոսենք իրա հետ, կամերի ինքը չի լսի, մենք իրան կխփենք։ Ոնց որ պայթացնենք իրա։ Խաղի մեջ կխաղենք էս թշնամի հետ։ Իրան PlayStation կտանք, ինչ որ մենք առնենք։ Եվ վсё։ Եվ վсё։ Եվ վсё, իրան կխաղան։ Հարաբաղ ուզում ես գնաս, ինչ անես։ Հա։ Ես միամից տանեմ իրան։ Ես շատ ծանր եմ տանել, երեխայքը շատ ծանր է։ Երեխայքը ծանր են տանում։ Հա, ծանր են տանում։ Մամ։ Իրան թխեն։ Ինչը թխեն։ Չին կանաված։ Սիրում ես։ Հա։ Նուրն է սիրում իրանց։ Նուրն է սիրում իրանց, այլ ինչն է սիրում։ Ապրանք ա եկել, մենք շատ բաներ չունեինք ու խնդրեցինք, որ մեզ բերեն Seven Seas Trading ընկերությունը։ Շատ շնորհակալ եմ մեզ միանալու համար, շատ-շատ ապրեք, ծլեք, ծաղկեք և զորանաք ձեր բիզնեսով, ապրեք շատ։ Իդեպ ընկերությունը զբաղվում է Պարսկաստանի ապրանքների ներմուծմամբ ու հուսով եմ իսկապես առաջատարը կլինեք Հայաստանում, որտեղ առաջին անգամ չի, որ մեզ օգտվում եք։ Մերսի շատ։ Ճանապարհում ենք, դուեր համարյա վերջացնում ենք, մի քանի հասցեներ են մնացել, որ պիտի ճանապարհենք Արագածոտնի մարզ նոր երզնքա 3-րդ փողոց 22 աշտարակի շրջան աղցք 5-րդ փողոց 2-րդ փակուղի Արագածոտն էլի, Արագածոտն աղցք գյուղ 13 փողոց 5-ի 1 տուն, Գյումրի միասը կոմբինատ 8 կոմբինատ 5-6 27 բնակարան, Գյումրի գոգլի 1-ի 2 և Գյումրի գարեգին նժդեի հրապարակ 2 աշենք բնակարան 6, ես ամեն ինչ ուղում է ու ուղարկվում այդտեղ։ Смотрите, какие люди к нам приехали, москвичи, спасибо огромное. Ես գիտեմ, որ շատերը չգիտեք իրանց մասին, իմ հետևորդներից, բայց մեծ մասը իհարկե գիտեք իրանց մասին։ Այս են մարդիկ են, ովքեր сколько тонн, ребят? 32 тонны помощи собрали в Москве. Организовали всё это, Жанночка, спасибо тебе. Я знаю, что բոլորը ունեք դրա մեջ ձեր Эм вот мы с Нердерума организовали, всё привезли. Всё мы с ними вместе раздали, и это герой. Эреха кекек мяцам там мы мостаи рери. Это вам спасибо от нас, потому что если бы вы не несли вот эти все грузы, мы бы очень много не смогли бы отправлять. Я ձեր ցավը տանեմ։ Էս եւս մի ապացույց ժողովուրդ ջան, որ հայ ազգը Մոսկվայում, Անգլիայում թե որտեղ հայ է մնում ու մնալու է միշտ, ու մենք կանցնենք կգնանք, բայց հայ ազգը միշտ կլինի։ Այո, լիլո մի հատ ասա։ Հայ սլավասկ չէ։ Մեր հյուրերը որ եկել էին Կրասնադարի ու Մոսկվայի, պարզվեց, որ ես գեղեցկուհին Կրասնադարից, Էլինա, красавица Элина. Собрала 6 тонн у хороших людей из Краснодара, армян 6 тонн новой одежды. Новороссийск.
Сочи. 6 тонн новой одежды. Это не можем привезти сюда. Има, мес петка мекена, фур. Вор, Жоржан, ես ինչ-որ ասում եմ, անվճարի մասին է խոսքը, ինչի, որովհետև ոչ մեկս պատրաստ չենք 300 000 ռուբլի տանք, որ ֆուրը հասցնի բարեգործություն, որը բաժանվել է մեր իսկ հայրենակիցներին։ Այսինքն ինձ թող գրեն այն մարդիկ, ովքեր որ կարան կազմակերպեն ֆուր, որը կգա Կրասնադարից, օրինակ տարել աստեղից ապրանք, դատար գալիս է, դնենք այդ 6 ֆուր նոր ապրանքը գա Հայաստան, ու Հայաստանում ով կարա կազմակերպի, որ այդ ամեն ինչը փորձենք բաժանենք մարդկանց առանց միլիոնավոր հարկեր վճարելու։ Нет, имею в виду, чтобы сняли оттуда без налогов, потому что мы же не готовы эти налоги. Мы документы тоже сделаем, Анель. Да, но чтобы налоги не платить. Сделаем все, что надо. Нам просто нужно... Мы сирели ахчикнера даласиц, или мы замар апранкену гаркел. Մեզ լիքը, լիքը, լիքը մի սամաթերքա եկել, Ժորջան, ամբողջ մեքենան լիքնա, դալասի աղջիկներ ջան, ձեզ բրավո, շնորհակալություն, ապրեք, շատ, շատ, շատ. Մենք Վայոց ձոր են գնում, Ժորջան, Վայք, Արշավիկ Մելիքյան, Մարիա Հյուրանոց, 3 անձի համար, Եղեգնաձոր, Արաննի համայնք, 7-րդ գյուղ, Ագարակաձոր տուն, 10 ենք գնում, 15 անձի համար ենք տանում, Վայոց ձորի Եղեգնաձոր քաղաք Արսենյանց 31 շենք, բնակարան 11 են գնում, և գնում ենք Եղեգնաձոր, Գլաձոր գյուղ, 17 թաղամաս ու 8-րդ զանգելով, չէ՞ բոլորի։ Ծաղիկներ են բերել, մեզ լիքա ապրանք են բերել, Թոմ Թեյլոր խանութի աշխատակիցները, շատ շատ ապրեք երեխեք ջան, բարև ձեզ, ապրեք, նայեք ինչ սիրուն են, ապրեք, շատ շնորհակալ եմ, այս ծաղիկները գիտեք չէ, որ ես միշտ հետո ասում եմ պիտի սմետան բերեք սա։ Մենք այդ արդեն քննարկել ենք, բայց չէ, ասինք չէ, Ակ չես հիմնադրամն ա մեզ այցելել և բերել ա, գիտեք, որ ես չեմ հավաքում անկողնային պարագաներ, բայց քանի որ նոր և այսպես փաթեթավորված են, հենց հիմա կտանք արցախցիները, կտան են տեղում, շատ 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 շնորհակալություն, շատ են մեզանից հարցնում բարձր սավաններ, բայց քանի որ մենք ռեսուրս ուտեղ չունենք հավաքելու, չենք հավաքել, դու մենակ չես, շնորհակալություն, որ մեզ մենակ չթողնեցիք։ Ժորջան, այ այս համարով պատվերը հասել է, շնորհակալություն supermarket.am-ից պատվիրող ջան, շնորհակալություն։ Ինան ուզեց իրեն ծառը դառնի բերի, բերեց լիմոնը բացեց, պատով մեկ։ Պատը մերից տեսող լիմոնը ջուրի։ Ձինա ջան, բայց ձեր քելքա մեջը։ Շնորհավորում է։ Լավ էլի։ Որ ասում եմ ինձ լավ մի նայի։ Սպասի։ Մի հատ խնդրում եմ։ Այդ համով է։ Հա։ Հա։ Այդ ինչն ես ուզում եմ հասկացնել, որտե՞ղ ես։ Պիտի Գորսկից Գրիշա ջան, ես քո ցավը տարեմ, այսքան կարայր ուրախացնեիր մեր Անուլիկը նայ ոնց այն։ Շատ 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 բոլոր ուրախացել են, որովհետև լիքը կարևոր բաներ եք մեզ համար ուղարկել։ Ժորդ կթողեք գնանք տուն, խնդրում եմ։ Եմ որ ասում եմ, վերջի պայն մտնում են դուրս, այսպես ասում են, չէ փակվա, չէ մենք բան ենք վերում, մենք սպասում ենք, չէ իհարկե սիրով սպասում ենք, բայց թողեք գնանք տուն էլ։ Հյուրեր ունեմ Սփյուռքից, Իրանից։ Այո, Իրան։ Ստելա։ Ստելան մեծ սիրով եկել է մեր վերջի օրով միացել է մեզ ու բերել է մեր համար շատ կարևոր ապրանքներ եւ ինձ էլ նվեր Զաֆիրա։ Զաֆիրան։ Այո, Զաֆիրան։ Շատ շնորհակալ եմ սիրելիս։ Բարևներ Սփյուռքում գտնվող մեր հայրենակիցներին։ Շատ շնորհակալ եմ Ձանից, ապրես, ռոշկես։ Ապրեք։ Ես բարձանք Սփյուռքայուչա։ Ապրեք։ Всё։ Մենք երբեք չենք վերջացնելու լուրջ եմ ասում, ժողովուրդ, ունենք հլը երշիկներ, բերշիկ ճանապարհում ենք, վերևից էլ ենք ճանապարհում մարդկանց, նորից եմ ասում, այսօր մեր վերջին օրն է, ճանապարհել ենք բոլոր մարդկանց, ովքեր որ հիմա հերթի մեջ են ու վերևում էլ մարդիկ, ովքեր չեն ստացել, տալիս ենք ու վերջ, այսօր վերջ, այս ամեն ինչը տալու ենք իհարկե, նոր գնանք վստահ եղեք։ Սիրելի Ֆրանսիայից հյուրեր ունեմ, շատ սիրելի երեք եկան, գեղեցկուին վերցեց ցուցակ, շնորհակալ եմ սիրելիս, ձեզ և ձեր ընկերու անունը կասեք, Ֆրեդերիկ, շնորհակալ, Ֆրանսիացի է, ոնց սիրուն, ապրեք շատ, շատ շնորհակալություն, պամպերսներ ունեցանք մեծ համարների, որտև ցավոք չունեինք, մեծ համարների, որ տայինք մարդկանց, հիմա վերևում մեր արցախցիներին, իհարկե կտանք անպայման, ովքեր այս համարները ուզում էին, շնորհակալ եմ եւս մեկ անգամ, աստծո օրհնի սիրելիս։
որտեղ դուք աշխարհի ամենալավ երեխեք եք։ Կներեք, եթե ես ձեզ նեղացել ու գառացել եմ ձեր վրա, բայց այս ձեր համար լավագույն դպրոցներից եք ծախսում։ Որասը մենք պիտի լացենք։ Տեմ ձեզ բոլորի, ապրեք շատ ամեն ինչի համար, Տեր օրհնի բոլորի ընտանիքներին։ Դուք հայ ազգի իսկական ու իրական զավակներ եք։ Ձեզ ծախս։ Մերպես կրեատիվ ասկ չկա, ուրեմն ես աղջկան հերվից սենց բուկետով տենում եմ ու արդեն ջղայնացած մոտիկանում եմ, որ ասեմ, գիտես քանի ա թթվասեր կարա իր առնել ես բուկետով, ուտենամ բուկետը թթվասերներից ասաղկած ա ապրես գեղեցիկ ջան, ասման հենց էի շտաբում, որ անտարգ չուշանամ, բայց ես էստեղ եմ միշտ, եթե անգամ ստեղ չլինեի կգայի ձեր համար, շոտ ապրեք, ինչ ոչելի ա թթվասերները արցախցիներին, ռամաշկաները ինձ ապրեցին։ Տարբեր ֆիրմայի ա։ Շատ մերսի։ Արման ջան, շնորհակալություն, ամեն ինչ հասել ա տեղ, շատ, շատ, շատ ապրեք, շատ մերսի։ Կարակ ինձ ասեք շնորհակալություն, չեք կարա ասեք, ես ձեզ պիտի ասեմ շնորհակալություն, գեղեցկիներ, ապրեք, գործը վերջացել են, արագ բերել են մեզ համար պամպերսներ, որ շատ պետք է, երեխեք ջան, մուա, ապրեք, շատ։ Պատնամթերք չունեինք, 5 վայրկյանում սմետանները պոկեցինք ու ուղարկեցինք արցախցիներին, ռավաշկաները մնացին։ Չէ, դե ոնց կլինի, ես գնամ տուն, չեք թողելու ես գնամ տուն ու լավ եք անելու։ Փորյոյեմից պատվեր ա եկել, մենք միջև վերջ մնալու ենք, Ժորժ ջան, եթե ձեզ թվում ա, որ այստեղ չէ մի բան սենց մնալու ա ու չբաժանվի, սխալվում եք, որտեղ մենք հենց հիմա վերևում արցախցիների ընտանիքներին ենք տալիս տեղում հավաքված։ Երեխեքը գործ են անում, ճանապարհում ենք հասցեները, միջև չդատարկենք, վերջում էլ ինչ մնա կուղարկենք կացարաններ մեծ և կգնանք տուն։ Փորյոյեմի հաճախորդ ջան, ամեն ինչ ասել ա ձեզ, շնորհակալություն սիրելիս։ Մենք գնում ենք Կոտայքի մարզ Վանահովիտ, մենք գնում ենք Արագածոտնի մարզ Սպասիլիսե, Սաղմոսավան գյուղ, մենք գնում ենք Արագածոտն Երնջատապ, գնում ենք գյուղ Կայք, գնում ենք Բյուրական և գնում ենք նորից Բյուրական։ Լավ հեռու ես գնում։ Գազի չեկերը բերեք ներեւի, ներքևի գազը չէ՞ դուք։ Ես ասում եմ թողեք գնանք տուն, դուք 273000 դրամի պատվեր եք անում։ Մերսի շատ, շնորհակալ եմ, Աստված օրհնի։ Լուրջ եմ ասում, չեք պատկերացի կամավորների հոգնած դեմքերը, բայց ուրախությունը, որ ապրանքը եկել։ Ապրեք շատ, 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 այս ամբողջը մեր, նա, շնորհակալություն, 53-96-93 համարի պատվերը հասել է, ապրեք շատ։ Պաստորեն այս օգնությունը ուղարկվել էր լուսանկարչական, բարեգործական լուսանկարչության ժամանակ, որը կազմակերպել էր Հասմիկի, Վանեսայի և Էլինայի ու Սվետլանայի կողմից, շնորհակալ եմ սիրելիներս, ամեն ինչ հասել ա տեղ, կամավորները նորից սկսեցին թափավակել, չենք փակում։ Չէ, կմնանք իհարկե այսօր միջև վերջ կփորձենք ապրանքները տալ, վաղը նույնպես կգանք, կուղարկենք այնտեղ, որտեղ որ ես հիմա բոլոր տեղերում ենք արդեն ուղարկել ենք, բայց ամեն դեպքում եթե մնացած ունենանք հասցնեն, եթե չէ մեծ կացարանների ձեզ շնորհակալություն սիրելիներս, ապրեք։ Չէ, մենք տուն չենք գնա, Ժորդ, քանի իրանց նման մարդիկ կան, ես եմ շնորհակալ հարգելիս, մենք տուն չենք գնալու, որտեղ ինքը ես գիշերով որոշել եմ ես բարեգործություն բերել, ապրես, աննդ ի՞նչ է։ Ինչ անում ես, Դանիել։ Դանիել, ինչ սիրուն ես դու, Դանիել, հրաշք ես դու, շնորհակալություն քեզ և քո ծնողներին, չեմ թողում գնանք տուն, դե գնա անայ Մենք Ծաղկաձորի Սիրուն հյուրանոց ենք գնում, 3 ընտանիքի համար տանում ենք սնունդ և գնում ենք Հրազդան, Խանջյան փողոց ուտում 1-11 փողոց համար տանում ենք սնունդ, բարի ճանապարհ սիրելիներս։ Սվետ, դու հիմա խես լացում, որ դու չկաս այսօր մեր հետ։ Ես ա մեզ մոտ մնացել, Ժորժ ջան, այս, այսքանն էլ հենց ուղարկենք, այս հավաքածներն ա, այս քաղցրի բաժնի հավաքածներն ա։ Կերերից արդեն բավականի շատ բաներ չունենք ու մանասի մի լակ բան չունենք, ասենք հավա հալացում են, որ իրարից փոքի։ Այստեղ դատարկությունները, սառնարանները անջատել ենք, այս մի քիչ կատնամթերքն ա մնացել ու մեկ էլ երշիկ ունենք, ու ներք երշիկ։ Իգեն այ պարագաների, Ժորժ ջան, ես նասկիներ ա, իգեն այ պարագանից այսքան հավաքած տոպրակ ունենք, եսել ենք տալու ու վերջ, մնացած ամեն ինչը մեզ մոտ։ Դա դարք է, ես անձրոցիքներից ունենք, ուզուքան դիցը։
Բարև բոլորին։ Երեք, ինչպես գիտեք, պիտի փակվեինք, բայց հայերի բարի սրտերը չթողեցին, որ մենք փակվենք, ու մենք երեք չկարողացանք ամբողջությամբ սպառել այն, ինչ որ ունեինք, չնայած որ երևի 200-ից ավել ընտանիք միայն տեղում ամոթեցել ստացել, իսկ այդպես ես գիտեք, որ չեմ աշխատում, բայց քանի որ արդեն գրանցվածներին ճանապարհել էինք, ունեինք ավելոր ծնունդ, իհարկե ճանապարհեցինք նաև այդ մարդկանց։ Ու հիմա ես գնեմ Տերյան Արին, որպեսի այսօր արդեն երեկվայի կաց և մնացած ինչ որ ունենք դա էլ ճանապարհենք, ոնց խոսք եմ տվել հայր ջան, ձեր ուղարկած միջև վերջին մակարոնը աշխելու ենք բռնի տեղահանված մեր արցախցիներին, միջև տալու ենք իրենց, նոր հանգիստ գնանք արդեն մեր տուն։ Շատ հոգնած ենք բոլորս կամավորներով, ես մի խոսքով սպառված ենք եւ ոգեպես եւ ֆիզիկապես, բայց միևնույնն է, միջավերջի շունչ աշխատելու ենք։ Թե ինչ հերթ է մեր մոտ, դա իմենակ հիմա ստեղ Տերյան փողոցի կանգնած մարդիկ գիտեն։ Ցավոք հերթը, բարև երեխեք ջան, բարև։ Ցավոք հերթը միշտ լավ ուրիշ չի լինում, ես մարդկանց դեմքեր ցույց չեմ տալու, որտեղ գիտեք, որ չեմ սիրում այդ տեսակ բաները, որ ով է կար, ինչ օգնություն ստացա։ Բարև բոլորին, աստված օրհնի ձեզ, լավ եղեք, ժողովուրդ ջան։ Ներեք, մի հատ անձնեմ, 1000 ներողություն բարձրացնեմ։ Զորավար Անդրանիկ 121, գնում ենք Բալաթյա Սեբաստիա հաղթանակ թաղամաս, մենք գնում ենք Բալաթյա Սեբաստիա Գուսան Շերան 63, գնում ենք Բալաթյա Սեբաստիա հաղթանակի 10-10 և Բանգլադեշի, սակը փառատոսը դրոփ է, բարի բարի ճանապարհ ժողովուրդ։ Գնում ենք 4-րդ մասի, գնում ենք 2-րդ մասի Մոլդովական 56, գնում ենք Ջրվեժ Բանավան 8, գնում ենք Ավան Առաջպոտ առաջին նրբանց, Ավան Խուդյակով 150, գնում ենք Զորախմյուր Այգեգործական Զանգված 13 դահամաս, 3-րդ մասի Արտյոմ Նիկոյան 8 բնակարանի, Միասնիկյան 14-6 և Աճարյան փողոց 15, 16 բնակարան, բարի բարի ճանապարհ բարոքներ։ Ջոջան, երկու պատվեր ենք ստացել, Սամվել Խաչյանի City պատվերը եւ 53-60-37 պատվերը սուպերմարկետ ATM-ից, երկուսն է ասելա, մերսի շատ։ Пришла наша Рануш и от имени филантропа принесла большое количество нам нужных вещей. А с моим Анном и Рануш, да есть береба, у Анны там. Ладно, не Рануш, просто филантроп послал без нашей Рануш. Люблю тебя, спасибо, потому что ты, если бы не ты, может быть, филантроп бы не знал наше место. Спасибо огромное. Спасибо. Все на месте, все, все, все. Монумент Комитас, монумент Энгнум, Бартанес Папазян, Ярасунчорс, Матес Папазян, Комитас, Ադոնց են գնում 6272, Օմիտասի փողոցը 71, Դուրբեկյան 19-1, Արամ Խաչատրյան 27-1, Քերու 58, Ազատության փողոցը առաջին նրբան, 3-րդ նրբան, Արամի Էմին առաջին նրբան 3-րդ, Օմիտաս Մամիկոնյան 62 շոն 57 բնակարան, Օմիտաս 26 129 բնակարան, դրանց բարի ճանապարհ, կարող են Խառը հասները հավաքվում է, սեղ հավաքվում է, ուրեմն Էլեբունի Շենգավի թներեղություն, այս կողմը հավաքվում է Քանաքեր Զեյթունը, սեղ երեխեքը հաստատով կային անում ու սասիսկի դեպքում չգիտեմ բաղվա համար են դնում, Վանաձորը մեքենան պատրաստ է բարձրանում են վերև նկարելու, Եվ Վանաձորը գնում է, քանի աստեղ գնում Վանաձորը, 14, 13 Վանաձոր և 1 դիլիջան գնում է, այս մեքենան բեռնված ամեն ինչով։ Մի հերաշք աղջիկա եկել, ասեց, որ իր շոփում բարև գեղեցիկ ու մեյքափ տոլսեջնա զեղչ էր դրել ու ամբողջ հավաքված կուտակված գումարով 200,000 դրամով գնում ներա կատարել ու բերել ամեն ինչ մեր մոտ։ Շնորհակալություն սիրելիս, աստված բիզնեսը մեծացնի, իսկական շոփ ունենաս, օնլայն չէ։ Մենք ունենք Խաբեր 19 փողոց, ունենք Բագրատունյաս 10, ունենք 3-րդ 10-ը, Շենգավիթ Գարեգին 85, Բագրատունյաս 10, Բագրատունյաս 10, 3-րդ 10-ին Շենգավիթ 11 և Գարեգին 45 10, բարի բարի ճանապարհ։ Չէ, ես Վարորդներ, կամավոր վարորդներ ջան, մոտեցեք, խնդրում եմ Տերյանը 105, ունենք Կվարտալ հասցեները, ունենք Քանաքեր Զեյթուն և էլի տարբեր տեղեր և մարզեր,
Այնպես որ մոտեցեք, մենք ձեզ տանք մեր Արցախահայերի համար հավաքված ցնունդը, որպեսզի տանենք հասցնեք դեղ, շնորհակալ եմ նախապես բոլորից։ Աշտարակի Արտուր, որ հիմա Ամերիկայում է, մերսի շատ, ամեն ինչ հասցրել են տեղ, ամեն ինչի համար շնորհակալ եմ, սպասիբո։ Քանաքեր են գնում 14 փողոց, գնում են Քանաքեր Զեյթուն Ռուբինյանց 4, գնում են Քանաքեր Զեյթուն Ռուբինյանցի 2, Զեյթուն Ռուբինյանց 12, Քանաքեր երկրորդ նրանց, Քանաքեր Մելիք Մելիքյան 13, Մելիք Մելիքյան 24 եւ Քանաքեր Սարգսակյանի 15-16։ Սիրուն աղջիկա եկել, լիքը բաներաբերը, Սիրուն աղջիկա ամաչկոտա։ Ապրես Լիան, ապրես ջանիկ, վաղնել հիգիենա ասել ա բերելու, հիշեք, հենց չբերի, ինձ կհիշացնեք, որ Լիանը վաղը հիգիենա չի բերելու։ Սյո, հիմա շինարարներ ես գնում 15, շինարարներ 13, ցերը գնում ախմես։ Չէ, որ հետո շատ են գալիս շինարարների համար։ Ես տնական։ Տաթոն գալիս ա PR-ի համար, բայց այն կոմական գնում։ Մենակ ես եմ ստեփի PR-ի համար ժողովուրդ։ Մարկարյան 29-ը, Երևան Աչաբնյակ Մարկարյան 29-ը։ Մեր մեքենան, որը պիտի գնար Աչաբնյակ 7 հասցեով, ցավոք սենց վիճակում է, հիմա նստել ակը, գնում է բարի ճանապարհ հարգելիս, գնում է վարորդը սարքի մեքենան, այս վեշը մնաց, խնդրում եմ, ով ա մոտիկ, մոտեցեք Աչաբնյակ տամ 7 հասցե տանեք, էլի, մերսի։ Էրիկ Նազ ջան, շնորհակալ եմ, շատ շատ ապրեք, ձեր ուղարկված բոլոր իրերը հասել են մեզ, Աստված օրհնի ձեզ, մերսի շատ։ Նոր ջան, մեզ պետք են սենց ստիկերներ, կպնովի, որ կպնում են տերերին, մարկերներ, սենց այդ գունավոր ստիկերներից, սկոչեր, այդ անառազվի տոպրակներ, եւ գիտեմ, որ տենց արտադրող կազմակերպություններ կար, մեզ էլի են օգնել, ուղղակի կներեք, չեմ հիշում, որ ձեր էջերը նշեմ, խնդրում եմ, եթե կարող եք մեզ բերեք, A4 ֆորմատի թղթեր են պետք, որտեղ անդադար քսերոքսաններ աստեղ արվում, այն ինչն է, տետրեր են պետք 98-48 հերթանի, ոչ շատ մեծ քանակությամբ, բայց երեքը վերևը մեջն է գրանցում, անում նորամտնում, համակարգ, բարեկուսն է ջան, գալիս է իր գոնե ստիկեր բերել իր աղջիկ ջան, տալես կոչվում։ Բաղա, երբ որ ես ավտոն պրոստը փողոցով անցնում էր, մեզ միամից սխալմամբ, շատ սխալմամբ բարևեց, ու մենք գոռացինք, արի ասետան, ու այդ վարորդել երբեք ոչ մեկին չի բարևելու, վարորդ ջան, ներս ապրեք, որովհետև ես Աչաբնյակը, որ մեր են ագը ագոբ թողել է, գնաց ագը ագոբ դզելու, հիմա ուղարկում ենք Աչաբնյակ Ուկաշին, Աչաբնյակ Սիլիկյան, էլի շոու եք, ալա, ամարը դե, արա, տխուր ասեք սա, էլի արա, Աչաբնյակ Նազան դիկե, Մարտան 16, Աչաբնյակ Մարտիրոսյան, Սիլիկյան և Սիլիկյան 3, առանց շոուին, շոուում, մենք Երևանի 16 չենք, մենք Երևանի Նորարեշ 35 փողոց, Երևանի Նուբարաշեն 6-րդ փողոց, Արեշ փողոց 15, շենք 9, ստեղ բնակարան 19-ներ, գնում ենք Երևանի Վարդաշեն 6-րդ շենք, Նորարեշ 17 փողոց, Երևանի Բուրնաչյան, հա, Բուրնաչյան 8, Խաղաղ Դոն 31, անձևը սկսվեց, այն պլաշ պալատկեքը բարձացեք, էլ երեխեք վերև, Նուբարաշեն 12, Երևանի Նորարեշ 50 եւ Նուբարաշեն 12 փողոց 4-րդ շենք 9-րդ տուն, բարի ճանապարհ։ Տրեներ բան։ Ժորժա, մենք գնում ենք Հովսեփեմին 82, գնում ենք Կոմիտաս երկրորդ փակուղի տուն 6, Արաբկիր Կորեայի ձոր շրջանցի տունը, Մամիկոնյանց 8A, Բաղարշան 18, Կոմիտաս 5A, Սվաճան 30 է։ Բաբաջանյան Բանգլադեշ 26-ից, Մալացիա Վարուժանի 27 եւ Մալացիա Սեբաստիան Ռաֆու 81, Մալացիա Սեբաստիան Ռաֆու 99, բարի ճանապարհ։ Սյո, եկում կո հրաշք աղջիկներ են եկե, բարև ձեզ, հակտեք ՍՊ-ի գեղեցկուհիներ, վերել են մեր համար լիքը կարևոր ապրանքներ, մի ցելի ավտո ապրանքի չացեցին, երեխեք, մազեզ, ապրեք շատ, երեմա չէ, որ խելացի, գեղեցի, հրաշքներ։ Տակ, էստոնական ենք գնում 21, մենք գնում ենք Քերու 97, մենք Նորաշեն փողոց շենք 11, գնում ենք Դավիթաշեն երկրորդ փողոց 14, մենք Զողունի 30 փողոց 31 շենք, Սա իմ մաստը, ուզում ասկանամ, որ դրուշիշ չեմ գցել, Դավիթաշեն երրորդ թաղամաս 18,
եւ Դավիթ Աշեն ձոր 1 շենք 11 բարի ճանապարհ եղբայր ջան մենք Զվարթնոց գյուղ վեճո պարտոս 12 գնել շացելա կատաղացել հոկտեմբերյան Միասնիկյանի 3-րդ փողոց Էջմիածին Շաումյան Էջմիածին Չարենց Մեծամոր առաջի թաղ գոհես հասցնել Էջմիածին Նոյակերտ Մայրաքաղաքային Թայրը գյուղ շատ մեկ է Արմավիրի մարզ գյուղ Փարաքյար եւ Արմավիրի մարզ Բամբակաշան Ինքը Բամբակ բոլորը Բամբակ մենք Արարատի մարզ Նորխարբերտ Արարատի մարզ Նորխարբերտ Արարատի մարզ Մասիս Արարատի մարզ Հայանիս Արարատի մարզ քաղաք Մասիս երկրորդ թաղամաս եւ Մասիս երրորդ փողոց Բարի ճանապարհ եղբայր ին Մենք 3 հասցեով կվարտալներ Նորաշեն 16 Լենինգրադյան 53 եւ Շինարարների փողոց Բարչոսին ենք Բարի ճանապարհ Աճարյան 18 գնում ենք Մոլդովական 26 Ավան ենք գնում այսինքն Մասի Ավան Հովանիսյան 25 Ավան Դրյան 47 Ջրվեշ 9 եւ Ավան Արինջ Փարուշ Սեբակ 1 Բարի ճանապարհ Բարի ճանապարհ Լավ է Արաբտիր ենք գնում սոսը մենք Վարշան 10 սոսեն 28-ի 1 ա Վաղարշանը 18-ի ա Յակոմի 10-ը 20 ա Գյուրբեկյանը 24 դրոպ կա Ֆերենցի բնակարան եւ Բարի ճանապարհ եղբայր ին Ոչմաս տիպողաբար գնում են 3-րդ մաս, որտե մարդիկ ուրիշ ուղություն էին ուզում, այդ ասինք չէ 3-րդ մաս, Արժապինյակ 48-ի 1, Շենգավիթ Եղշեթ Հադևոսյան Ներքանց, 3-րդ մաս Շևչենկո 34, Արագած 93, բնակարան 22, Չեխվի 34, բնակարան 20, 3-րդ մաս Ավտաշիսյան 53, դրոպ 15, Զորավար Անդրանիկ 37, եսի գնացիք, այդ Բանգլադեշ ապայք Եվ Շենգավիթ Տարունցի առաջին։ Զորավար Անդրանիկով բացել որ երրորդ Շենգավիթի մաժոր։ Ես ոչմաս տիպողաբար գնում են 3-րդ մաս, որտե մարդիկ ուրիշ ուղի։ Ժորժան Նարեի եւ ընկերների եւ Ուրարտու ուսանողական կազմակերպության կողմից ստացել ենք փաթեթներ, յաշիկով լիքը բաներ, այն ինչ որ մենք խնդրել ենք, ամեն ինչ վերել են։ Շնորհակալություն։ Չարենցավան 3 դրոպ, Չարենցավան 6 դրոպ 20, Չարենցավան 3 դրոպ 24 շենք։ Բարի ճանապարհ, Բարորդ ջան։ Ընկեր անշարժ գույքը, որտեղի դեպ ունեմ շատ ընկերներ աշխատող միացել են մեզ, շատ շնորհակալություն առևտուր արել են, ուղարկել են, շատ ապրեք, ծլեք, ծաղկեք եւ զորանաք։ Մի հրաշ մեծ մեքենա շարժվում է Արարատի մարզ, Լուսարան։ Քաղաք Մասիս երկրորդ փողոց, Հայանիս։ Արարատի մարզ Այգեպար։ Վեդի Մուրացյան, քաղաք Վեդի, ոչինչ կեր, քոտեմը դա դիշ։ Ուրցաձոր գյուղ, Շաումյան, Արտաշատ եւ Արարատի մարզ Մասի շրջան Նորաբաց։ Այս մենք գնում ենք Մասի Մոլդովական 11, գնում ենք Մոլդովական 24-ի 1, երրորդ Մասի Բաղյան 11, Վերին Պտղնի երկրորդ փողոց առաջինն է բանց, Ավան 5-րդ փողոց։ Վերին Պտղնի։ Բանգլադեշ